Մանդատների մասով ի՞նչ գործընթաց է սկսվել խորհրդարանում։ Ընդդիմադիր պատգամավորներին մանդատների ձրկելու գործընթացը շատ հաճելի է անվանում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, հետո պնդում, օրենքի պահանջ է, չի կարող չլինել։ Պարոն Սիմոնյան, ամեն դեպքում լինելու է այդ գործընթացը, թե ոչ։ Օրենքի պահանջը չի կարող չլինել։ Սիմոնյանից հետաքրքրվում ենք այդ դեպքում ինչու է նախորդային ազգային ժողովի կայքում հրապարակվել, ապա հեռացվել ընդդիմադիրներին մանդատներից զրկելու համար սահմանադրական դատարան դիմելու հարցով օրենսդիր մարմնի խորհրդի նիստ հրավիրելու հայտարարությունը, ըստ Սիմոնյանի, օրենքի պահանջով է տեղադրվել, հետո պետք է քննարկվի։ Ինչի նախագիծը դրվել, հետո դուրս եկել։ Նախագիծը օրենքի պահանջով քննարկվի։ Կարելի էր ընդհանրապես մանդատագողության այդ դրվագին չանդրադառնալ, որովհետև ի վերջո չկա փաստաթղթի նախագիծ, որը ազգային ժողովի կայքի վրա է։ Ըստ պաշտոնական պարզաբանման, տեխնիկական խնդիրների պատճառով է նախագիծը հեռացվել խորհրդարանի կայքից, բայց դրան չեն հավատում ընդդիմադիրները։ Ըստ նրանց, դա արվել է մեկ նպատակով՝ հանրության ուշադրությունը շեղել Եվրոպայից վերադարձած դիմադրության շարժման համակարգող Իշխան Սաղաթելյանի կարևոր հայտարարություններից։ Երեկ մամուլի ասպրեսով հանդես եկավ Իշխան Սաղաթելյանը, ով մանրամասը ներկայացրեց Եվրոպա կատարած այցելության հանդիպումների ողջ տարողությունը և նաև խոսեց մանդատների ձերկելու իշխանության նախաձեռնության մասին և հստակ ներկայացրեց մեր դիրքորոշումը, որ դա մեր օրակարգում ընդհանրապես չկա։ Խորհրդարանի կայքում 3 հայտնվեց ազգային ժողովի խորհրդում քննարկվող նախագիծը, որով ԿՊԱԿ-ները պատրաստվում են բացակայությունների պատճառով ընդդիմադիր 33 պատգամավորի զրկել մանդատներից, այդ թվում մանդատից հրաժարված Արթուր Ղազինյանին, նրա անունը նույնպես կցանկում, քանի որ չի լրացել մանդատից հրաժարվելու դիմումի ժամկետը։ Մանդատներ ժողովուրդը մեզ 2021 թվականին տվել է այս իշխանությանը հեռացնելու նպատակով, իսկ մենք այսօր ազգային ժողովի Հայաստան խմբակցության ղեկավար Ցերան Օանյանի և Գեգամ Նազարյանի հետ Տավուշի տարբեր բնակավայրերում ենք և իշխանությունը մանդատներ գողանալու մասին մտածելու փոխարեն շատ ավելի լավ կներ մտածել, թե ինչ արել երկրի հետ։ Այսօր աշխատանքային օրվա ավարտին ազգային ժողովի կայքում կրկին հրապարակվել է պատգամավորներին մանդատի զրկելու համար սահմանադրական դատարան դիմելու հարցով օրենսդիր մարմնի խորհրդի նիստ հրավիրելու հայտարարությունը։ Խորհրդարանի նախագահի մամուլի խոսնակ Զովիներ Խաչատրյանը հայլուրին ասել է, որ նախագծում միայն խորհրդի նիստի ժամի փոփոխություն է եղել, այդ պատճառով էր նախորդ հայտարարությունը հեռացվել կայքից։ Սիմոնյանը մանդատից չի ուզում զրկել, միայն պատիվ ունեմ խմբակցության անդամ Թագուհի Թովմասյանին, նրա անունը չկա խորհրդարանի կայքում հրապարակված ցուցակում։ Կարնե Մանգասարյան, Վրեժ Մարգարյան և Աշոտ Ղազարյան, Հայլուր։